Շնորհակալություն, պարոն Կարապետյան, քանի որ հարցի հնարավորություն չկար, առաջին ընթերցմանն էլ չէի մասնակցել հարցին չեսնելու համար, ելույթի հնարավորությունը որպես հարցի հնարավորություն օգտագործեմ, հասկանալի է, որ այս տիպի նախագծերը արվում են կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում, բայց ինձ կոնկրետ հարցեր են հետաքրքրում, որպեսզի հասկանալի լինի, մենք արդյոք ծայրահեղությունների մեջ չենք ընկնում և երեք պրակտիկ հարց եմ ուզում ձեզ տալ։ Առաջին, ենթադրենք պետական պաշտոնյան ինչ-որ միջոցառում է կազմակերպում, ասենք լինի հարսանիք, ծննդյան հարարողություն կամ չգիտեմ ինչ, ու հյուրերը նվեր են բերում ծրարներով, ոնց որ տարածված է։ Հիմա որոշակի շեմը գերազանցելու դեպքում արդյոք դրանք թույլատրելի են, թե ոչ, սա առաջին հարցը։ Պաշտոնյային հրավիրում են որևէ հյուրընկալության և սեղանի հաշիվը փակում է հրավիրողը։ Արդյոք դա տվյալ օրենքի շրջանակներում ընդունելի է, թե ոչ, և պաշտոնյան ստանում է նվեր, ասենք օրինակ արվեստի ստեղծագործություն, որի արժեքը անհնար է ֆիքսել, որովհետև դա խիստ սուբյեկտիվ է, այս դեպքում ոնց է որոշվում այդ արժեքը, ասենք նկար է, ձեռքով նկարած նկար, որը կարող է գնահատվի 5000 դրամից մինչև 1 միլիոն դոլար, այդ դեպքում ոնց պետք է վարվել և ինչ է լինում, եթե օրինակ այդ արվեստի ստեղծագործության արժեքը նվերը ստանալու պահին մեկ այլ արժեք է, հետո որոշակի ժամանակահատված հետո, ասենք հեղինակի մահանալուց կամ հայտնի դառնալուց հետո, դրա գինը ասենք անգամներով աճում է, այդ դեպքում ինչ պիտի անի պետական պաշտոնյան։ Շնորհակալություն։